Նորակալություն, դուք ասացիք, որ ժողովուրդը ընտրել է Նիկոլ Փաշինյանին այս իշխանությանը, էլ ինչ անենք, համարենք արդյոք, որ իշխանապողության ձեր պայքարը ավարտված է, դուք վայր եք դնում զենքերը, թեպետ հունիսի 22-ին դուք ինքներդ էստեղ հայտարարեցիք, որ մենք գնում ենք, խրամատավորվում ենք առաջին գծում, նկատի ունենալով խորհրդարանը, և այնտեղ շարունակելու ենք իշխանապողության պայքարը, ավելին հայտարարեցիք, որ այս իշխանությունը 1.5 տարվա կյանք ունի։ Այո, նույն կարծիքին եմ, ես ժողովրդի ձայնի մասին խոսելուց ասել եմ, որ ցավոք Ղարաբաղի հետ կապված էր այդ հարցը, ժողովրդի մի զանգված հարմարվել է Ղարաբաղը, այսպես հանձնելու այս հանգամանքի հետ, այս կոնտեքստում էր իմ ասածը։ Երկը պայքարելու ենք, և պայքարում ենք, և այդ 1.5 տարին կարծում եմ բավական իրատեսական է։ Որպես շարունակություն, հա, խորհրդանում ես երկու ամիսներին տեսանք, որ ձեզ նույնիսկ չի հաջողվում հանձնաժողովի փոխնախագահի պաշտոն վերցնել։ Դուք ինչպես եք այդ գործիքակազմով իշխանություն վերցնելու։ Մենք երկխոսություն ենք սկսել։ Եվ նաև հայտարարվել է փողոցային պայքարի մասին, ես կուզեի իմանալ Հայաստան Դաշինքը մինչև որտեղ է գնալու, արդյոք անհնազանդության ակցիաներ ենք տեսնելու կամ փողոցներ փակել և այլն, ինչ միջոցներով եք դա իրականացնելու, շնորհակալ եմ։ Ես կընտրեմ ուղղակի երկխոսությունը բանանել, մենք հարցի շարունակությունն է, մենք պայմանավորել ենք սկզբից, որ միանգամից հարց տվեք, կստանաք միանգամից պատասխան, հակառակ դեպքում ուղղակի այսպես բանավիճի է վերածվելու, մամուլի ասելիս է։ Պայքարելու ենք, այո, նաև ծավալելու ենք փողոցային պայքար, բայց ամեն ինչ պետք է հասունացնել, այո, աշխատել նաև ժողովրդի հետ, աշխատել Հայաստանով մեկ, այո, պետք է փորձենք համոզել, դու չես կարող փողոցային պայքար ծավալել առանց ժողովրդի ակտիվ ներգրավման, այդ ակտիվ ներգրավվածությունը պետք է ապահովել նաև քարոշչական աշխատանքով, այդ նույն ժողովրդի հետ։ Ես երբ որ ասում են փողոցային պայքար, դա չի նշանակում, որ այսը Ռոբերտ Քոչարյանը հենց հիմա Մամուլի ասուլից հետո դուրս է գալու փողոց և հայտարարի, դրոշը վերցնի, հայտարարի, որ հայց հիմա մեկ ժամից հետո հավաքվում ենք փողոցային պայքարի համար։ Սա մի process է, որը պետք է գեներացնենք, և եթե չկարողանանք այդ process-ը գեներացնել, ուրեմն նշանակում է կամ ճիշտ բառապաշարը չեն գտել ժողովրդի հետ շփվելու, կամ այնուամենայնիվ ժողովրդի մեծ մասը այս ամենը մարսել է, այո, կարող է նաև այդպես լինի։ Մեր նպատակը իշխանապողությունն է, մեր նպատակը այս մարդկանց տուն ուղարկելը կամ մեկ ուրիշ տեղ, և դրա համար մենք պայքարելու ենք բոլոր մեր հնարավորություններով։ Բայց շատ բնական է, որ ընտրություններից հետո որոշակի անկում է լինում, այսպես թեժ իրավիճակից որոշակի անկում է լինում, հետո մի հատ պաուզա է լինում, հետո նոր process է սկսվում այդ բողոքի գեներացման։ Մենք հիմա այդ փուլի մեջ ենք, կարծում եմ զուտ նաև սենց տեխնոլոգիա է տեսանկյունից, սակայն այդպես է, նաև եթե քննարկեք, փորձեք մասնագետների հետ, սոցիոլոգների հետ, քաղաքագետների հետ, դուք տեսնեք, որ սա այսպես ոսկե կանոն է, որ աշխատում է ամեն տեղ, փորձելու ենք։